Մարտակերտի շրջանի նոր մարաղան, նոր Ագեստան, նոր Սեյսուլան, նոր Կարմիրավան, նոր Հայկաջուր, Հովտաշեն, նոր Ջրաբերդ բնակավայրերի բնակիչները տեղահանման մասին ծանոթվել են նոյեմբերի 17-ին։ Նրանց տրվել են ընդամենը 2 օր։ Նոյեմբերի 19-ի ժամը 23-ը վերջնաժամկետն է գյուղը լքելու համար։ Այս բնակավայրերի բնակիչները վերջին 30 տարվա ընթացքում արդեն երկրորդ անգամ են հայրենազրկվում։ Իրենք արդեն 90-ականներին իրենց տները թողել են, ընդ որում իրենց գյուղերը գտնվում էին Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի տարածքում սովետական տարիներին։ Այստեղ շատ լուրջ խնդիր կա, սակայն պատերազմի իրողությունն է սա, եւ քանի որ սովետական տարիներին Աղդամի շրջանի մեջ էր գտնվում այս տարածքը, կարծես թե այդ պատճառով էլ դեմարկացիայի սահմաններում տրամաբանության մեջ այս գյուղերն էլ պետք է դատարկվեն։ 90-ական թվերին թողալն թուրքերը մո լոխ եկալնք ստեղ բնակվալնք, տոնը կառուցան նորից, ու նորից տեղափոխությունը լոխ թողմը տները ու քինամըք տեսնակ շտեղն քամ, հələ մի քուճուր տեղն հատկացրալ, շկոլն ա անդեղ հենա շենքեր կա հատկացրալ, ժողովուրդը վերևեր մեբելի պենսիոնի տանի տեղավորին դեղ միջով տեսնակ ինչ էլի տրնում։ Նոր մարաղայում 110 տնտեսություն կա 375 բնակչով, մեծ մասն արդեն տարհանվել է, ոմանք հեռանալուց առաջ այրել են տունը։ Դե մարդկանց պեննելը կարելի է հասկացած, եթե 90-ական թվերին տները թողալն, երկրորդ անգամ խնորից թողվի, ես գիտում չեմ, ճիշտ ասխալա, նաղդը է տնանում։ Բայ 30 տարի է տոնում տերել, ո՞ տան թորքին, համ ջայլ բանաները տան թորքին, արյուն, համ ես դեշերը տան թորքին։ Ասում են ժամանակը սուղ է, տասնամյակների ընթացքում ստեղծածը պետք է ժամերի ընթացքում դուրս հանել։ Գոհարը 4 երեխաների մայր է, այստեղ ապրում 2008 թվականից, ունեցած չունեցածը հավաքում է, բայց դեռ չգիտի ինչպես է տեղափոխելու գույքը։ Երևանից տեղափոխվանք ստեղ, վերևեշերի տուսանք, Մարտակերտն Խոխոչյան դեղ դյուզյունն ասկի ինչ որտեղ չան։ Հյուրաս թողալու մնդա ես եկալով ես տեսան։ Թե եթե ավտոտան հանելու ենք, եթե չտան տոնը կվառենք դուս կգանք եսին, ուրիշ ձև չունենք։ Նույն տխուր պատկերն են նաև նոր Հայկաջրում, մարդիկ փորձում են որքան հնարավոր է փրկել ունեցածը, տարիների վաստակը։ Սկզբից տվեցին վերաբնակեցված գյուղ, մարդիկ եկան հիմքից, այն տնակում էին սկզբից ապրում, մինչև էս կամաց-կամաց սարքեցին, հետո ոչ մեկը չպատկերացեցինք, որ օրից մի օր կարող ասենց էլ, եթե տենց էլ ներ, ոչ ով կգար բնականը արդեն։ Այգին աճեցել, աճկումը մազը աճել, մինչև այգին այդքան աճի, նայիք, հենա, սաղ բերքը վերեն, թողումունք դուսկենք, չանենք։ Տնանք ինչ կարանք հանենք, ուրիշ եկ չկա, որ լրիվ թողենք, հետ էլ չլի ճիշտ բան տարում, լա ինչ որ մին տոկոսն էլ գոնե լա հանենք, հենան է մեծ ավտոն կայնած, սպասում ենք դրան, քանդենք տանենք։ Իսկ այս ժամանակ հալակոլող էլ չինգենք ինչ ակադարվում, դա հալա սպասում ենք տնանք, դեռ չհիշկնի, լող հույսրնես կցավենք աստության իրա։ Վահան Համբարձումյանը 4 որդիների հայր է, տունը պետությունից ստացել է բազմազավակության ծրագրով։ Ցավը մեծ է, երկրորդ անգամ է բռնում գաղթի ճանապարհը։ Մեր շենը նախքին հասարան, այնալ սպահին էլ թուրքի ձեռն է։ Ստեղել ենք, որ պետությունը սարքլա տվել մեզ, 10 տարի, համարյա 10 տարի ապրում ենք, բայց հորա, ես ստեղից էլ արդեն ծրվեցինք։ Ինչքան հասցնեմ, բայց վերջը մնաղն իմ կցնալ, ես դետայում ասում, ես պետքի հարամ մարդիկյայում տանս նստե։ Եթե մենք իմանայինք, որ խոսքի գրավել են, այդքան մեր համար ազդեցիկ չեր լինի, էլի, որ գրաված լինեին, ոնց է Հադրութ ու գյուղերն ապեն, բայց դե մենք լող են ամր ձեքին, բայց ասում են վեշեր է թվաքետ ուսեք, են էլ վերջ 2 օրն են ասել, որ վեշեր հավաքեք, դրա համար մենք չգիտենք ինչ կհասցնենք տանենք, ինչ չենք հասցնի։ Վառելու մասին էլ խոսք չկա, այդի մենք դեմ ենք այդ վառելու երևույթին, որովհետև հլը որ հույս ունենք, որ կարողա ինչ-որ փոփոխություններն է վերադառնանք մեր կրիշը նորից մնորոքենք, մեր տանը ապրենք էսի։ Մարդու իրավունքների պաշտպանը վստահեցնում է, կառավարությունն ամեն ինչ անելու է սկզբնական շրջանում բոլոր տեղահանվածներին ժամանակավոր կացարաններով ապահովելու համար։ Այս պահին ժամանակավոր կացարանի հարցը լուծվում, մինչև վերջնականորեն
պետությունը իհարկե նաև տարբեր հայկական եւ միջազգային կազմակերպությունների ու ֆոնդերի աջակցությամբ փորձի բոլորի օթևանների հարցը լուծել, բայց իմ հատուկ ուշադրության ներքո է լինելու այս ներքին տեղահանված անձանց իրավունքների պաշտպանությունը, այդ թվում կացարանի առումով։ Հետդարձի ճանապարհը Տիգրանակերտով էր անցնում։ Հանրահայտ հնավայրն ու թանգարանը ևս անցնելու են Ադրբեջանի վերահսկողության տակ։ Տարածքն արդեն լքված է, իսկ ցուցասեղանները դատարկ։ Ցավ է բոլորիս համար, որ կորցնում ենք նաև Տիգրանակերտը, մեր պատմական հուշարձանը, որտեղ բավականին լուրջ պեղումներ են արդեն կատարվել եւ հստակ ապացույցներ կան հայկական ներկայության դարեր շարունակ եւ հեթանոսական շրջանի եւ վաղ ուշ քրիստոնեական շրջանի եւ որևէ վիճարկելի տեղ չկա, որ սա հայկական հող է։ Սակայն ցավոք սրտի քաղաքականությունը եւ պատերազմական գործողությունները իրենց հետևանքները ունենում են այս հայրենազրկման գործողությունների համար, բայց ես համոզված եմ, որ մենք պետք է պայքարենք, որպեսզի մեր հուշարձանները, մեր պատմությունը պահպանվեն եւ հայը մեկ օր վերադառնա այստեղ որպես էլի տեր։ Գոհար Ռուստամյան, Արտավազ Գրիգորյան, օր